Սիրելի քույրեր, եղբայրներ, Տիրոջը շնորհակալություն ասում մեզ նորից կամեցավ հավաքել իր շուրջը, որպեսզի մենք իրան հաղորդ լինենք։ Իշխաներ, գիտելիքներ ձեռք բերենք հոգևոր, եթե մենք իրան հաղորդ չլինենք, դրանք կմնան գիտելիքներ և մեր հոգևոր պատերազմների, դժվարությունների ժամանակ մենք չենք կարող սիրելիներ շարունակել ճանապարհ գնալ։ Շատերը զբաղված են գիտելիքներ ձեռք բերելով, բայց կարող է մի հատ ձեր տատիկ, պատիկ վերջում նստած աննշան մեկը ինքը չունի խորը գիտելիքներ, խոսալու ժամանակ չի կարող են գիտելիքները ասել, ինչ որ դու ունես, բայց ինքը ամեն օր կյանքին հաղորդ է լինում, ճանաչում է, ում է ինքը հավատացել, ինքը ճանապարհի կեսնիչին է, բայց դու որ պարծենում ես քո գիտելիքներով, ու դու մտածում ես, որ դու առավել ես, որովհետև դու դիմացինից ավելի լուրջ գիտելիքներ ունես, դու մի օր կհամոզվես ու կտեսնես, որ դրանք գիտելիք էին, թեկուզ հոգևոր, բայց դրանք քո հոգևոր պատերազմների ժամանակ մեղքին դեմ դնելու, քո ցանկություններին, որ քո մեջ է, քո մեջ եղած եսին, հպարտությանը, նախանձին, ատելությանը դու չկարողացար դեմ դնել ու դրանք քեզ գերի վերցրեցին։ Աստված օրհնի, իմ համար սիրելիներ, ավելի կարևոր է ես մեկ անգամ ճաշակեմ նրան, քան թե լիքը գիտելիքներ ունենամ։ Դա իմ համար ավելի կարևոր է։ Ես գոնե այտենց եմ հավատում, սիրելիներ, Սուրբ Գիրքը, Հիսուսին այտենց, և աշխատում եմ, որ դրա վրա կառուցվի իմ հավատքը, իր հետ լինելու, իրան ճաշակելու։ Եթե ես իր հետ լինեմ, իրան ճաշակեմ, ես կվստահեմ, թեկուզ մահվան շուքի ձորի մեջ էլ պտտեմ, որտեղ կյանք ասվածը բացակայում է, սիրելիներ, բայց իմ մեջ մի կարևոր հաստատություն կլինի, որ նա ինքը իմ հետ է, թեկուզ մահվան շուքի ձորի մեջ, և նա ինձ չի թողի, որովհետև նա իմ փրկիչն է, որ իմ համար իր կյանքն է դրել, նա դրել է ինչ որ ուներ, դրել է վերջինը, ամենաթանկը, իսկ նրան ճանաչելու և վստահելու համար պետք է հանդիպես։ Ես իշքան հանդիպում եմ հոգևորների, իշքան շփվում եմ, այնքան նրանց լավ եմ ճանաչում։ Եվ ճանաչելուց է, որ ես սիրելիներ որոշում եմ այդ մարդու հետ կարելի է ճանապարհ գնալ, թե ոչ։ Եվ ես չեմ նայում գիտելիքներին, նայում եմ ինքը փոխված մարդը։ Ինտերնետ այսօր իշքան սիրելիներ գիտելիքներ կան հոգևոր, իշքան հայտնություններ, ամենտեղ հայտնություններն ու տեսիլքներն են սիրելիներ, բայց մարդիկ մնում են մեղքի գերի, թե ինչ հայտնություններ են դրանք, այդ ինչ տեսիլքներ են, որ այդ տեսնողներին հայտնություն ու տեսիլք չի փոխում, այդպես էլ սիրելիներ ես չգիտեմ, բայց ես մի անգամ չեմ ձգտել նման բաներ ունենալու, ոչ էլ աղոթել եմ, բայց ես մի բան եմ ուզում, ես ազատ լինեմ ինձանից։ Անդրանիկ եղբորից ազատվելը հեշտ է, կներես Անդրանիկ եղբայր ջան, եկեղեցին կփոխեմ, քաղաքը կփոխեմ, ընտանիքից ազատվելն էլ հեշտ է։ Ինքանները կան, չեն հասկանում իրար, ընտանիքը փոխում են, ուրիշտեղ ընտանիք են կազմում, բայց տենում է, որ սիրելիների պրոբլեմները չլուծվեց։ Հիսուսը դրա համար է եկել, որ քեզ քեզանից ազատի։
Միևնույն է, դու եթե տունն էլ նստես մարդու հետ չշփվես ու հաղորդ չլինես կյանքին, դու տունը նստած մենակ ժամանակ էլ դու քո հետ յոլա չես կարող գնաս։ Դու քո հետ, ես չեմ ասում կնոջ հետ, երեխուդ հետ, սիրելիներ, Հիսուսը եկել է մեր մեջ կատարելու այդ հեղափոխությունը։ Աստված օրհնի, Հիսուսը գիտելիք չի, քարոզու ետ չի, շատերը տենց են հասկանում Հիսուսին, Հիսուսը կյանք է, երբ որ հայտնվում է իմ և քո մեջ, մեր թույլտվությամբ, մեր մեջ այդ հեղաշրջումն է տեղի ունենում, և դա տեսնում են իմ ընտանիքը, պետք չի ես ասեմ, ես ես ինչ եղբայրն եմ, ես սա եմ, նա եմ, պետք չի, ծառը պտուղից է ճանաչվում, սիրելիներ, ծառը պտուղից, երբ որ ես մտնեմ այգի, տեսնեմ այդ պտուղները պետք չի այգեպանը, որ ինձ ասի, որը ինչ տեսակ ծառը, դրա կարիքը չկա, այդպես էլ սիրելիներ Աստված կանչել է, որ ինձանով, քեզանով ինքը արտահայտվի, բայց եթե ես ու դու ենք արտահայտվում, փորձում ենք երևանք, բարձրանանք, մարդկանց ուշադրության կենտրոնում լինենք, Տերը ինքը չի երևում արտահայտվում, սա շատ կարևոր բան է, իսկ ես ուզում եմ, որ իմ ապրած կյանքով Տերը երևա արտահայտվի, իսկ ես պետք է ցածրանամ, որ ինքը բարձրանա, երևա արտահայտվի, եթե ոչ, չի լինի սիրելիներ, դա անհնար բան է, Աստված օրհնի մեր բոլորին, ես սիրելիներ, երկար չեմ խոսի ժամանակի հետ կապված, բայց ես պետք է կարդամ երկու տեղ և մենք պետք է աղոթքով գանք իր ներկայության մեջ։ Երկու տեղ միտքը ամփոփելու համար ունենք դարձյալ պետք է աղոթք անենք։ Ես որպես բնաբան, սիրելիներ, պետք է կարդամ երկրորդ թուղթ Կորինթացիս 5-րդ գլուխ 7 խոսքը նորից եմ կրկնում, երկրորդ թուղթ Կորինթացիս 5-րդ գլուխ 7 խոսքը, ուշադրությամբ լսենք սիրելիներ, ինչ ասում Պողոս առաքյալը և դա եկեղեցուն ասում, ոչ թե նորադարձերին։ Վասնզի հավատքով կքալենք ու ոչ թե երևույթով և վերջակետ։ Նորից ես կարդամ այս խոսքերը, վասնզի հավատքով կքալենք ու ոչ թե երևույթով։ Մարդու մեջ կա այդպիսի բնույթ, մարդը այդպես ծնվել է, դա ժառանգաբար սիրելիներ եկել է Ադամից և այդպես շարունակվում է։ Մարդու մեջ կա այդպիսի բնույթ, այն ինչ որ տեսնում է ինքը շոշափում է, դրա վրա է փորձում կառուցել իր հավատքը և դնել Հիսուս։ Վերնագիրը Հիսուս է, բայց ինքը իր հավատքը կառուցում է, այն ինչ որ տեսնում է և շոշափում է։ Իսկ Պողոս առաքյալը ասում է, որ մենք հավատքով ենք քայլում, ոչ թե երևույթով։ Եվ ես ասեմ, սիրելիներ, եթե մենք կառուցում ենք այն ինչ որ տեսնում ենք, դրա վրա մեր հավատքը անունը դնում ենք Հիսուս, Աստված թույլ է տալու, որ իմ այդ կառույցը քանդվի։ Եվ սա Աստծո սերն է, որպեսզի ես մի հատ արթնանամ և իմ հավատքը կառուցեմ
Աստծո խոսքի վրա, որ երբ որ փորձություններին ճանապարհին հանդիպեն, դրանք տարբեր կարող է լինեն, ինչ ճանապարհով է, որ Տերը թույլ տա ես անցնեմ, այդ իմ կառույցը մնա կանգուն, ու ես ոչ թե վերջում կանգնեմ այդ ինձ քանդված կառույցի առջև ու մտածեմ դե 50 տարի էր, 40 տարի էր իմ սարքածը այսպիսի ասենք ճակատագիր ունեցավ, այլ որ հիմա դա լինի ու իմ կառույցը երբ որ փորձության հանդիպի ինքը փլուզման չենթարկվի։ Սիրելիներ, մեզ թվում է, որ մենք եկանք հավաքույթի, դարձանք եկեղեցու անդամներ, եղանք քարոզիչներ, ուսուցիչներ, վարդապետներ, մեզ թվում է, որ մենք տեղ ենք հասել, բայց ես իմ կյանքում ասեմ, ես ուրիշին չասեմ, որ չնեղանան ինձանից, ես իմ համար այդպիսի կարծիք չունեմ, եւ ես չեմ համարում, որ ես տեղ եմ հասել, չէ սիրելիներ, դեռ ես ճանապարհի մեջ եմ, ճանապարհին կլինեն փորձություններ, մոլորություններ, տարբեր տեսակի խնդիրներ կգան հարվածելու իմ կառույցին, այ ես դրա վրա եմ մտածում, իմ կառույցը ինչի վրա է կառուցած, որպեսզի դա կանգուն մնա։ Իմ համար բավարար չի եկեղեցում ճանաչում ունենալը, քարոզիչ լինելը, ստեղ լինելը կամ չլինելը։ Իմ համար դա չի կարևորը, իմ համար կարևորը, որ սիրելիներ, այս տարիների մեջ ինչ որ կառուցել եմ, փլուզման չենթարկվի, փլուզման չենթարկվի, սա իմ համար շատ կարևոր եւ լուրջ խնդիր է, եւ ես դրա վրա եմ ուշադրություն դարձնում իմ համար, ես սիրելիներ, Առաքյալների կյանքից եմ միտեղ կարդում, որպես օրինակ, սա գրվել է որպես օրինակ, որ ես ուշադրություն դարձնեմ իմ շինարարությանը, ինչից եմ շինում, սա լուրջ բան է, ուզենք թե չուզենք, սիրելիներ, Ղուկաս ավետարան 24 գլուխ 21 խոստ եմ կարդում, նորից եմ կրկնում, Ղուկաս ավետարան 24 գլուխ 21 խոսք։ Սա Էմաուս գնացող երկու աշակերտի խոսքերն են, երբ որ Հիսուսը աննկատ միացավ նրանց ճանապարհորդությանը։ Կարդամ այդ խոսքերը, սա ասում են աշակերտները, որոնց միջոցով ինչ հրաշքներ ու բժշկություններ էր լինում, որ մեր միջոցով դեռ չի եղել, սիրելիներ։ Կարդամ այդ խոսքերը, ինչ են ասում Հիսուսին, 21 խոսքը շատ մտահոգիչ խոսքեր են, իսկ բացառված չի, որ իմ կյանքում էլ ես նման խոսքեր արտահայտվեմ, իսկ մենք կհուսայինք, որ անիկա էր, որ Իսրայելը պիտի ազատեր։ Իսկ մենք կհուսայինք, ասում են իրա աշակերտները, որ 3 տարի ու կես լսել են Հիսուսի քարոզները, քարոզել են ավետարան, գյուղերում, քաղաքներում, արել են բժշկություններ, դիվահարներն են ազատագրվել եւ ասեն, որ Հիսուսը գաղտնի չէր պահել, որ իրան բռնելու են, խաչելու են, գերեզմանա դրվելու եւ 3-րդ օրը հարություն է առնելու, նա գաղտնի պահել էր ես ժամանակի համար, չեմ ուզում կարդամ այդ տեղերը, սիրելիներ, բայց նա գաղտնի չէր պահել։ Եվ հետաքրքիր է, որ իրանք այսպիսի խոսքեր են արտահայտվում։
Իսկ մենք բացառություն չենք, եթե մեր հավատքը կառուցում է երևույթի վրա, մենք բացառություն չենք, իսկ մենք կհուսայինք, որ ամիկա էր, որ Իսրայելը պիտի ազատեր, բայց տեսան ինչպես չարչարեցին, մահացավ, դրվեց գերեզման և ավարտվեց, մահը ավարտն է շատերի համար, մահ նշանակում է ավարտ, այդպես են մարդիկ հավատում, սիրելիներ, Տեր օրհնի մեր բոլորին, որպեսզի մենք ուշադրություն դարձնենք մեր կառույցին, սիրելիներ, շատ լուրջ ուշադրություն դարձնենք և թուղթ Եբրայեցիս 4-րդ գլուխ 14-ից 16 խոսքերը կարդում եմ և ամփոփում ժամանակի հետ կապված, չեմ ուզում շարունակեմ, սիրելիներ, թուղթ Եբրայեցիս կարդամ այդ խոսքերը 4-րդ գլուխ 14-ից 16 խոսքերն են կարդում։ Իսկ չմոռանանք Պողոս Արաքյալն ասում է, մենք ոչ թե քայլում ենք երևույթով, այլ հավատքով։ Հավատք Աստծո խոսքի նկատմամբ, ոչ թե իր գոյության նկատմամբ միայն, որ Աստծո խոսքը այդ դա է քեզ պահելու։ Ոչ մի եղբայր ինձ չի կարա պահի։ Ինձ կարող է խորհուրդներ տալ, իմ համար աղոթել, այդ եղբայրը իրան չի կարող պահել։ Ուր մնաց պահել ինձ, պահել քեզ։ Չկա նման բան գոյություն չունի, ես չեմ տեսել գոնե իմ կյանքում։ Եվ իմ մասին էլ ես այդպիսի կարծիք չունեմ, որ կարող եմ մեկին պահել։ Կարող եմ աղոթք անել, խորհուրդ տալ, Աստծո խոսքը ասել, բայց ես ինձ էլ չեմ կարող պահել։ Բայց եթե իմ հիմքը Աստծո խոսքն է, երևույթը չի, ու ես սովորել եմ ամուր բռնել, որ Աստված սուտ չի ասում, նրա խոստմունքները այո և ամեն են, կապ չունի երևույթը, իմ առջև Գողիաթն է կանգնած, կարմիր ծովն է, Երիքովյան պարիսպներն են, կապ չունի, ես ունեմ մեկին, որ ինձ խոսք կա տվել, որ լինի իմ հետ, ամեն ուրեք մինչև իմ կյանքի ավարտը, ես պետք է ամուր բռնեմ դա, դա նման ալեկոծ ծովի մեջ մի մարդու, որ կողքերը չկան մարդիկ իրան այդտեղից հանելու, բայց մի գերան է ինքը բռնել, ու իրախելքը չի էլ հասնում, այդ գերանից ճանապարհով է իրան տանելու, բայց գիտի, որ ինքը չի սուզվելու, շնորհիվ այդ գերանի և ինքը անպայման ափ է դուրս գալու։ Աստծո խոսքը մենք սովորենք բռնել։ Մենք բռնում ենք, սիրելիներ, մեր տարիները, մեր մկրտությունները, մեր գիտելիքները, մենք ամեն բան ենք բռնում, այս ինչ մարդուն են, ինչ մարդուն, բայց մենք չենք սովորել բռնել ամենակարևորը, Աստծո խոսքը։ Դրա համար ես չեմ ուզում, որ որևէ մեկ ինձանից կախման մեջ լինի, նույնիսկ իմ ընտանիքի անդամը։ Ես ուզում եմ իրանց հայացքը Հիսուսի վրա լինի, որ վաղը ես իրանց կողքին էլ չլինեմ, իրանք կարողանան շարունակել այդ երկրպագությունը։ Տեր օրհնի, կարդամ այդ խոսքերը, արդ մենք, որ մեզ քահանայապետը ունենք երկինքը գացած, Հիսուսը Աստծո որդին, ամուր բռնենք մեր դավանությունը։ Ահա ինչ պետք է սովորեմ ես ու դու։ Միասթից միտք է եկել, ես կորցրել եմ իմ քունը, իմ հանգիստը, իմ անդորը, վախի երկուղի մեջ եմ, որ ընդամենը մի սուտ միտք է, որ իրականություն չի դա, սիրելիներ։ Իսկ կա մեկը, որին միտք չի գալի։ Բոլորին էլ միտք է գալի, ձեր
Ցանկացած եղբայրներին հարցրեք ու տեսեք, մարդիկ կան ազատ են, որովհետև չեն հավատում, որովհետև գիտեն սուտա, չեն վերլուծում և ապրում են Հիսուսի հետ, մարդիկ էլ կան վախի և երկրի մեջ են։ Ես չեմ լսել այդպիսի բան աղոտկանել, որ էլ միտ չգա, չգիտեմ, սիրելիներ, ես չեմ լսել այս իմ տարիների մեջ, բայց ես լսել եմ, որ Հիսուսի հետ են եղել, այդ մտքերը ոնց եկել են էլ գնացել են ու իրանք շարունակել են Տիրոջը երկրպագել, շատ բաներ ես լսել եմ և իմ կյանքում էլ տեսել եմ, սիրելիներ, ուրեմն նայենք Հիսուսին, մեզ քահանայապետին, երկինքը գնացած սովորթում ու ամուր բռնենք մեր դավանությունը, քանզի ոչ թե այնպիսի քահանայապետ ունենք, որ կարող դսենք ուշադիր, չլա մեր տկարություններուն, կարեկիցը լալ, բայց ես կարողա քո տկարությունների չկարողանամ կարեկից լինել, որովհետև ես մարդ եմ, և դա այդպես է սիրելիներ, հապա ինք ամեն կերպով փորձը առած է մեզի նման, բայց առանց մեղքի, բայց երկրի վրա այդ փորձն էր առնում, մարմնի մեջ, բայց առանց մեղքի Աստծո որդին, որպեսզի փորձվողներին կարողանա ինքը օգտակար լինել։ Իսկ մեր ամբողջ կյանքը փորձություն է, եթե սարերում էլ ապրենք, միևնույն է, մեզանից հեռու չենք փախչի։ Ես ուր պետք է եթամ իմ ներսից, իմ մեջ եղած Ադամից, ուր պետք է եթամ սիրելիներ, ուր։ Մարդկանցից փախանձնից ուր եմ փախնելու։ Իսկ մարդկան մտածում է մարդկանցից հեռու ինքը կլինի հրեշտակ, այդպես բան չկա։ Ես չեմ կարդացել Սուրբ գրքի մեջ սիրելիներ։ Չեմ կարդացել։ Ուստի համարձակությունով մոտիկանանք, շնորհած աթոռին, որպեսզի ողորմություն ընդունեն ու շնորհ գտնեն, պետք եղած ատեն մեզի օգնելու։ Բայց եկավ մի շրջան, որ այդ նույն առաքյալները հավատքով էին քայլում եւ ոչ թե երևույթով։ Էլ իրանք չէին ասում, մենք էլ հույս ունեինք, որ եկել է Իրանով Իսրայելը պետքա փրկվի, բայց մեռավ ավարտվավ ամեն բան, հավատնել ավարտվավ, ամեն բան վերջացավ։ Չէ, սիրելիներ, եթե ես այսօր այսպես եմ, փոխվելու հնարավորություն կա, շտկվելու հնարավորություն կա, ամուր բռնելու հնարավորություն կա մեր դավանությունը։ Կարդամ այդ խոսքերը ու ավարտեմ։ Երկրորդ Կորինթացիս 5-րդ գլուխ 7 խոսքը, ասոնցի հավատով կքալենք ու ոչ թե երևույթով։ Սովորենք հավատքով քայլենք։ Ոչ թե ինչ որ տեսնում ենք, ինչ որ լսում ենք, ինչ որ մեր ճանապարհին հանդիպում, ինչ որ հարևանն ասում, բարեկամն ասում, ինչ որ մտքերն են ասում, մտքերով պետք չի առաջնորդվել, սիրելիներ, հավատքով պետք է առաջնորդվել, ոչ թե երևույթով, երևույթով որ առաջնորդվենք, մենք էլ աշակերտների նման կասենք, իսկ մենք ինչ ասեցինք, հույս ունեինք, կհուսայինք, իսկ մենք կհուսայինք, որ անիկա էր, որ Իսրայելը պիտի ազատեր, բայց մահացավ, դրվեց գերեզման, վերջացավ, հավատներ վերջացավ, ամեն ինչն էլ վերջացավ, կանք աղոտքով Տիրոջ առաջ, չի վերջանում, շարունակվում է և երկրի վրա, և սիրելիներ կյանքի ավարտից հետո երկրպագությունը չի ավարտվում,